Ահա արդեն մի ամբողջ տասնամյակ Արցախի մշակութային կյանքն ուղղակի անհնար է պատկերացնել առանց պետական կամերային նվագախմբի, որի համերգները վստահաբար կարելի է ասել միշտ սպասված տոն են հանդիսատեսի համար. Ով կմտածեր, որ զինադադարից ընդամենը 10 տարի անց, երբ երկիրը կամաց-կամաց ոտքի էր կանգնում ու երբ օրավոր հոգսերն առավել կարևոր էին, կիրագործվեր նման համարձակ նախաձեռնություն, և արցախցի մշակութասեր հասարակությունը վերջապես իրականացված կտեսներ վաղեմի երազանքը՝ վայելել համաշխարհային երաժշտության գլուխգործոցները ոչ միայն էկրանից կամ ռադիոյով, այլև սեփական կամերային նվագախմբի կատարմամբ. Եվ այսօր Արցախի պետական կամերային նվագախումբը ոչ ավել, ոչ պակաս 10 տարեկան է։ Միգուցե աշխարհի փառահեղ նվագախմբերի կենսագրության մեջ 10 տարին ոչինչ է, կհամաձայնեմ։ Սակայն մեր փոքրիկ կամերայինի և ինչու՞ չէ մեր մշակութային իրականության համար անցնող 10 տարիների նշանակությունը բավականին մեծ է։ Դրանք անդադրում աշխատանքի կատարելագործման և կայացման տարիներ էին, ընդ որում այս ընթացքի մեջ ներքաշված էր նաև հանդիսատեսը։ Իսկ ամեն ինչ սկիզբ առավ 2004-ին, երբ մշակույթի նախարարությունը տարվա ծրագրերի շարքում առաջ քաշեց կամերայինի ստեղծման գաղափարը։ Շատերը թերահավատ էին. Ինչպես կարելի է հիմնադրել նվագախումբ առանց պրոֆեսիոնալ երաժիշտների, առանց կայացած լարայինների դպրոցի և ի վերջո առանց դիրիժորի։ Բայց մտահղացման հեղինակները առավել քան համոզված էին. պետք է փորձել, ընդ որում առանց սխալվելու իրավունքի։ Կամերային նվագախմբի դե յուրե գաղափարը ծնվել է 1998 թվականին, որտեղ 98 թվականին նախարարությամբ փորձեցինք միասնական լուրջ աշխատանք կատարել 5 տարվա նախարարության զարգացման ծրագիրը կազմելու և հաստատելու վերաբերյալ։ Եվ մոտ կարող ենք ասել կես տարուց ավելին տևեց այդ ծրագիրը ամփոփ որ կազմեցինք, և կառավարության նիստում հաջողվեց հաստատել այդ ծրագիրը։ Այն ժամանակ շատ պետական գործիչներ հայտնեցին այն միտքը, որ այդ ծրագրի մեջ տեղ է գտել ռոմանտիկ գաղափարներ, որի մեջ նշված նաև կամերային նվագախմբի ստեղծումը։ Բայց մենք փորձեցինք ծրագրի համաձայն ամեն տարի հերթականությամբ կատարել այն միջոցառումները և այն պլանները, որ մենք նախատեսել էինք, որի արդյունքը եղավ նաև կամերային նվագախմբի ստեղծումը, որտեղ այն ժամանակ իրավիճակը մի քիչ ուրիշ էր և ֆինանսական և առկա համույթների իմաստով, և պետք է ստեղծել համույթներ, որը ընդգրկում է բոլոր ուղղությունները, և բնական է մենք չենք կարող լինել անկախ երկիր և մշակութային առումով չունենալ այն ատրիբուտները, այն հենասյուները, որ ցանկացած անկախ երկիր ունի, եթե երկրի համար կարևոր է սահմանադրությունը, մշակութային քաղաքականության մեջ առավել կարևոր է ազգային և դասական երաժշտության զարգացումը, որտեղ գլոբալիզացիայի ժամանակ երբեմն ցնցումներ են ապրում այս երկու ճյուղերը, և պետության հիմնական քաղաքականությունը այն է, որ կարողանա օգնի, որպեսզի ազգային և դասական երաժշտությունը գլոբալիզացիայի ժամանակ կարողանա դիմանալ ու զարգանալ։ Նախաձեռնության կողքին կանգնեց հայ բարեգործական ընդհանուր միությունը, հովանավորելով պետական կամերային նվագախմբի գործունեությունը, և մինչ օրս հիմնադրամը հաճույքով է կատարում իր կարևոր առաքելությունը։ Կամերային նվագախմբի հայ պրոյեկտը բարեգործականի Ղարաբաղի ծրագրերից ամենահաջողվածներից է։ Ես բնականաբար միշտ ներկա եմ համայնքներին, ու մեր տնորինությունն էլ, այսինքն տարբեր առիթներով եղել է, որ բարեգործականի համար են հենց նվագել, ու ընդհանրապես միշտ գոհ են մնացել, մանավանդ որ զգացվում է, որ կամերայինի ցանկացած համերգ միշտ 60 դահլիճներով է լինում, ու կարծում եմ հանդիսատեսը միշտ մեծ ակնկալիքներով է սպասում համերգներին, դա զգացվում է, դա իմ ասելով չի միայն։ Ամենամեծ հաջողությունը այն էր, որ մենք գտանք մայստրո Գևորգ Մուրադյանին, որը իրականության մեջ ինչ-որտեղ այդտեղ չէինք սպասում, որ կարող են նման ազնվորությունը մշտապես մնալ Ղարաբաղում, կարողանալ իր շուրջը համախմբի երաժիշտներին, իսկ սկզբնական շրջանում Հայաստանից երաժիշտների թիվը շատ մեծ էր, որտեղ Ղարաբաղում առկա չէր այդ թվով երաժիշտներ, և մենք որոշեցինք օգտագործել այդ երաժիշտներին ոչ միայն կամերային նվագախումբը, այլ փորձեցինք, որ նրանք դասավանդեն մշակութային տարբեր օղակներում, և հենց մեր նպատակն էլ այն էր, որ հետագայում տեղացի կադրեր ունենալով այս ճանապարհ կամերային նվագախումբը հիմնականում կազմված լինի ղարաբաղցիներից։ Արցախի կամերային նվագախումբ և մաեստրո Գևորգ Մուրադյան,
Համոզված եմ, այսպիսին է զուգահեռը բոլոր նրանց մոտ, ովքեր գետ մեկ անգամ ներկա են եղել նվագախմբի համերգին և անկասկած զգացել են այն էներգետիկան ու վարակիչ ոգևորությունը, որը փոխանցվում է հանդիսատեսին նվագախմբի ղեկավարից. В его исполнении мы видим проникновение в композиторские идеи и суть композиционной, режиссуры композиционной. И его исполнение отличается динамикой, выразительностью и всеми качествами, остальными качествами, наделенными ему Богом. Его эмоциональное дирижирование вообще для всех это просто потрясение. В зал хочет просто встать с ним вместе, двигаться. Особенно, когда он, оркестр исполняет вальс Штрауса, ну, зал весь уже топает ногами и хочет двигаться, настолько все это эмоционально. Я считаю, что мы многого получили от него. Մեր մայեստրոն, ասում են արցախցիները, և սրանով արդեն հասկանալի է դառնում հարազատության այն չափը, որն ունի հանդիսատեսը այս մարդու հանդեպ. Արցախում ես ինձ շատ լավ եմ զգում, երեք որտև դու զգում ես ինչի համար ես այստեղ, քո առաքելությունն ես զգում, անկախ իմ մասշտաբից բարձ դա ժողովուրդը պիտի որոշի, ժողովուրդն է որոշում, ես իմ մասին չեմ կարող ասել, բայց մի բանը կարող եմ հաստատ ասել, որ ինչ որ անում եմ նվիրումով եմ անում, այսպես սիրով եմ անում, որտեղ սեր կա, Աստված սեր է, այնտեղ կյանք կա, այո, այդպես ես առաջնորդվում եմ, դե 10 տարին, գիտեք, թե շատ է և թե քիչ, բայց կարծում եմ այս ընթացքը ես տվել եմ, դե ինչքան որ իմ տարիքը շուտով 70 դառնամ, բայց ես ավիոնի մեջ երիտասարդական եմ, դա Աստված, որ ես այդ ավիոնը, ջիղը, այդ առողջությունը երկար ժամանակ ունենամ ու դա միանշանակ է, որ պետք է ծառայեմ Արցախի ժողովրդին, քանզ ինձ համար Արցախը դա նույն Հայաստանն է, նույն հայ ժողովրդին ծառայեմ, հայերեն իհարկե ամուր ես զգում քեզ, հայերեն իհարկե սա մեծ-մեծ ամպավոր բառեր չեն, ու ես ուրախ եմ, որ իմ կյանքի այս փուլը իմ կյանքի անցնում է արցախյան հողի վրա։ Անկեղծորեն պիտի խոստովանեմ, որ երբ լսեցի 10 տարի առաջ, որ Արցախում պետք է ստեղծվի կամերային նվագախումբ, մի փոքր, այսպես ասած, թերահավատ էի, չէի պատկերացնում, որ կարող է դա իրականություն դառնալ և ունենայինք 10 տարի հետո այն նվագախումբը, ինչ ունենք այսօր, բայց ես ըստ երևույթին մոռացել եմ մի շատ կարևոր հանգամանք, դա Գևորգ Մուրադյանի անձի փաստն է, եթե կարելի այսպես ասել, մարդ, որը ոչ միայն սիրում է իր գործը, այլև սիրեց Արցախը, մեր հայրենիքի մի փոքրիկ հատվածը, և ամբողջությամբ նվիրվեց և Արցախին, և այն գործին, որին ինքը ըստ էության կոչված է, իր տեսակն է այդպիսին, ես այսպես վստահ ասում եմ, որովհետև բավականին լավ գիտեմ Գևորգին, մենք շատ լավ բարեկամներ ենք և հաճախակ հանդիպում ենք և զրուցում ենք ամենատարբեր թեմաների շուրջ. Ուզում եմ ասել, որ մի ծաղկով գարուն լինում է։ Մեր մայեստրոն մեծ հայրենասեր է, գիտի իր պարտականությունը, իր և հայրենիքի ժողովրդի նկատմամբ, որը փայլուն մեծ աշխատանքի շնորհիվ ապացուցում է իր կամերային խումբը, ակնհայտ է, որ շնորհիվ Մուրադյանի մեծ աշխատանքի և երաժշտասերների քանակն է մեծացել և կարող եմ ասել, որ դա երիտասարդությունը շատ լավ գալիս է, հաճախում է, որտեղ ես ինքս ոչ մի համերգ բաց չեմ թողնում անկախ զբաղվածությունից և նկատելի է առաջընթաց։ Գևորգ Մուրադյան для нашей республики это достояние, достояние республики на самом деле. Почему? Потому что он приобщил большое количество людей учить музыке, слушать музыку, понимать эту музыку, восхищаться произведениями, которые звучат со сцены.
Հարուստ է մայստրո Գևորգ Մուրադյանի մասնագիտական կենսագրությունը։ Ասպիրանտուրական կրթությունը Վեննայում է ստացել։ Ղեկավարել է Հայաստանի հեռուստարադիոյի և Երևանի սիմֆոնիկ նվագախմբերը, ֆիլհարմոնիկ երգչախումբն ու Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ երգչախմբի հոգևոր համերգները։ Տասնյակ ելույթներ է ունեցել Ֆրանսիայում, Գերմանիայում, Ավստրիայում, Իտալիայում, Հունաստանում և Կիպրոսում, Պարսկաստանում և ԽՍՀՄ երկրներում։ Պրոֆեսիոնալ երաժշտի և ղեկավարի նման վաստակ ունենալով հանդերձ և հրաժարվելով հեռանկարային առաջարկներից 2004-ին մաեստրոն առանց վարանելու ընդունում է Արցախից ստացված առաջարկը։ Ինչ է սա, եթե ոչ հայրենասիրության և նվիրումի լավագույն դրսևորում։ Ես մեծ խանդավառությամբ ընդունեցի այդ հրավերը, քանզի դեռ 90-ական թվականներին այդ միտքը իմ մեջ այսպես երում էր։ Ես ուզում էի ինչ-որ ձևով պիտանի լինել Արցախի ժողովրդին։ Եվ տեսեք, Աստծո կամքով եղավ, ես ունեի երկու հրավեր Ամերիկայից այդ ժամանակահատված, որ պետք է գնայի Միչիգանի համալսարան աշխատելու, Դետրոյտի եկեղեցի եւ այլն, սակայն երբ որ հայ բարեգործական ընդհանուր միության կողմից այս հրավերը տեղի ունեցավ, իրենք այդ վստահությունը հանդեպ ինձ տածեցին, հաշվի առնելով իմ բնավորությունը, իմ էությունը, իմ պրոֆեսիոնալ հատկանիշները, հատկությունները, ես մեծ խանդավառությամբ ընդունեցի այդ հրավերը, պետք է ասել անմիջապես, այնպես չեմ էլ ասել, թե ժամանակ տվեք, մտածեմ։ Իհարկե շատերը ինձ ասացին, այ տղա, ուր ես գնում, դու քո ես դիրքը ամեն ինչ թողնում ես, ֆիլհարմոնիկի դիրիժոր եւ այլն եւ այլն, բայց ես իմ մեջ սկզբունք ունեմ, իսկ ով պետք է գա Արցախում անի։ Ցավոք սրտիմ է, շատերը այդպես են մտածում, եթե մարդու մտքով դժվար բառը սկսում է ոչ թե իշխել, անգամ ի հայտ գալ, ուրեմն ինչ որ այդ մարդու մոտ ինչ։ Երեք, եթե դու ստանձնում ես այդ պարտականությունը, այդ դերը, ուրեմն կյանքը ծնված օրվանից արդեն դժվարություն է էլի։ Ծննդաբերության պահն էլ ինքը դժվար է, չէ՞, կնոջ համար։ Բայց տեսեք ինչ վեպ պահ կա մեջը, մարդա ծնվում, լուս աշխարհ գալիս, էակը, այդպես էլ գործն է, պետք է դժվարություն լինի, շատերը թողեցին դժվար օրերին փախան ամերիկաները, այսօր մի քիչ հարստացել են, եկել են հայրենասեր են խաղում։ Արցախում կամերային նվագախումբ հիմնելու համար այն տարիներին բնականաբար բազա չկար, եւ խումբը սկզբնական շրջանում կազմված էր հիմնականում Երևանից հրավիրված երաժիշներից։ Ես միանգամից պատասխան տվեցի, որ կգամ, որովհետեւ մենք մայստրոյի հետ 41 տարի աշխատել ենք։ Շատ լավ ճանաչում եմ, գիտեի ում հետ պետք է աշխատեմ, քանի որ լավ պրոֆեսիոնալ մայստրո է, եւ դրա համար ես անմիջապես եկա։ Եկա եւ մանավանդ ես եղել էի Ղարաբաղում 84 տվին էլի մայստրոյի հետ, մեր նվագախմբի, ռադիո եւ հեռուստատեսության նվագախմբի հետ։ Դրա համար ես արդեն գիտեի, ժողովրդին ծանոթ էի, բնության ծանոթ էի, իհարկե միանգամից իմ համաձայնությունը տվեցի։ Ինչպիսին էին գործունեության առաջին տարիները, հիշում են նվագախմբի հիմնադիր անդամները։ Առաջի երկու տարիներին, գիտեք, նվագախումբը դեռ ստեղծվում էր, պատկերացրեք, թե կոս և երկու տարով էինք եկել, հա, բայց հնարավոր չէր դա երկու տարում հիմնել և գնալ, դա անհնարին բան էր, և երկու տարի այդ նվագախումբը դաժը ավելին, նա կայունանում էր, հա, և այդ տարիներին հիմնականում Հայաստանից եկած երաժիշտները իրենց վրա էր, հա, ամբողջ նագրուսկան, երբ որ նոր մենք եկանք Հայաստանից, Երևանից, հա, շատ մեծ տարբերություն էր, և ես շատ երկար սովորեցի, հա, այս ամեն ինչին, բայց դա ավելորդ խոսքեր չեն, ինչ որ ձևական բաներ չեն, բոլորը կարող են դա ապացուցել, որ 10 տարի հետո ես պատկերացեք, ցանկությունը չունեմ ինչ որ այլտեղ գնալ։ Օֆիցիալ նվագախումբը ստեղծվել է 2004 թվականին, մարտի 16-ին, և ինձ նշանակել են ամսի 17-ին որպես տնօրեն։ Այն ժամանակ գեղարվեստական մասը չկար, դեր ընդհանրապես մեր կամերային նվագախումբը գտնվում էր սենց մի պայուսակի մեջ, այսինքն դոկումենտացիա։ Առաջի համերգը եղել է հոկտեմբերի 8-ին, դահլիճը արդեն լեփլեցուն էր,
կառավարության կողմից լիքը ներկայացուցիչներ կային։ Հանդիսատեսը շատ ջերմ էր ընդունում և պարզում է, որ շատ լավ էլ հասկանում են, պահանջ կա, կարիք կա։ Ճիշտ ասած, այդ պրոյեկտը ոչ մեկ չի հավատել, չի սպասել, որ կլինի, կկայանա, բայց եղավ։ Երևանից հետո ստեղ շատ հանգիստ էր, անսովոր հանգիստ, մանավանդ կարող իմ համար, ես շատ անհանգիստ մարդ եմ բնավորությամբ, բայց հարմարվեցինք, մարդիկ էլ էին հանգիստ ավելի, փոքր քաղաք, քիչ պայմաններ, քիչ, ոչ մի չշտապում, այդ խաղաղությունը ինչ-որ տեղ նեղվում էինք, հարմարվեցինք, գործը սիրում ենք, գործի պահով մնացինք, հարմարվեցինք, դե սովորով ամուսնացել եմ երեխեքով, Ղարաբաղցու հետ։ Այդ կարծրատիպը մարդկանց մոտ պետք է փոխվի, ասենք Երևանից, ովքեր որ պետք գան, իրենք իրենց պետք փոխեն, որտեղ ինձ հետ տեսեք, եկան 10-11 հոգի, այսօր 3-ն են մնացել, որտեղ մի շարք մարդիկ պարզապես զգացել, որ ինձ հետ անհնար է աշխատել, որտեղ իրենց թվաց թե եկել են հանգստավ վայր, ասենքին հանգստյան տուն և հաշվի առնելով այն հանգամանքը, որ իրենք կոնսերվատորիա էին ավարտել, փորձ ունեն նվագախումբ նվագելու, այսպես վերևից էին սկսում նայել, այդպիսի մարդկանցից ես անմիջապես ազատվեցի, որտեղ այստեղ պետք նվիրյալ աշխատանք տանի մարդ անբասիր, այսպես հայրենասիրական տոգորումներով, այո, սա մեծ-մեծ բառը չի, առանց դրան հնարավոր չի։ Կազմավորման օրվանից նվագախումբը տնորինում է դաշնակահար ու կոմպոզիտոր Սիմոն Սարգսյանը, որ ի զարմանը շատերի վարպետորեն համատեղում է ստեղծագործական և կազմակերպչական աշխատանքը և անում է դա մեծ սիրով։ Ես ինձ հարց էի տալիս այն ժամանակ, արդյոք կկարանամ, թե չէ, բայց ներքին այդ ձայնս ինձ հուշում էր, որ կարամ, հանգիստ է ես։ Փառք Աստծո, դամաս հաջողվեց, դա գալիս է նրանից, որ երկուսն էլ լինելով պրոֆեսիոնալ ազնավորությունն է, մեր մոտ տարբերությունը մենակ տարիքային է, ոնց են ասում ձեռը ձեռին ծափ է տալիս և շնորհիվ դրան մենք հասել ենք հաջողությունների և հույսով եմ էլի կշարունակենք։ Այսօր կամերայինում նախկին կազմից միայն 3-ն են աշխատում, իսկ մյուսներին եկել են փոխարինելու արդեն արցախցի երիտասարդ երաժիշները։ Вообще-то в народе говорят, если человек идёт на работу на любимую работу, и к тому же ему еще и за это деньги платят, то человек в этом смысле, значит, счастлив, в смысле работы. Но я могу сказать, что в этом отношении я счастлива. Շատ կարևոր տարիներ էին այս 10 տարին, որովհետև անփորձ ու միանգամից կամերայի նվագախումբ այդ շատ մեծ փորձ ձեր կբերեցի ու հետո շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունեցա աշխատել մայստրո Գևորգ Մուրադյանի հետ, շատ չափից դուրս բարի և պահանջկոտ, բայց պահանջկոտությունը բնական է, ամենտեղ պետք է գործի առումով։ Գործիքի ընտրությունը կապված է կամերային նվագախմբի գալու հետ, երբ 10 տարի առաջ նրանք ժամանեցին Արցախ և կազմեցին Արցախի պետական կամերային նվագախումբը, քանի որ մայրիկս նույնպես երաժիշտ է, այդ համերգներին հաճախելով իմ ցանկություն առաջացավ գնալ ջութակի դասերի և այդ ժամանակվանից ես սկսեցի հաճախել ջութակ։ Համարյա թե ամեն տարի նրանց հետ մասնակցում էի համատեղ համերգների, բայց արդեն մոտավորապես 1 տարուկես է, երբ աշխատում եմ այնտեղ, արդեն կամերային նվագախմբի անդամ եմ։ Սա նշանակում է, որ գործունեության 10 տարիների ընթացքում նվագախումբը իթիվս իր ուսերին դրված այլ առաքելությունների իրագործել է թերևս ամենակարևորը, կրթել է երաժիշտների նոր սերունդ։ Խոսում ենք, այսպես ես հիշում եմ, որ հիմա ինչ բոլորը եկել են Հայաստանից, այստեղից գրեթե երաժիշտ չկա, դա նման է, ասենք, Լոնդոնի Արսենալի թիմին, անգլական թիմ է, բայց գրեթե ոչ մի անգլացի չկա թիմ, բայց այնտեղ Արսեն Վենգերն էր, այստեղ Գևորգ Մուրադյանը և նրանք սարքեցին այդ կուր միասնական թիմը, որը անշուշտ տվեց իր արդյունքները։ Благодаря этому оркестру и приезжим музыкантам у нас в гимназии организовался класс скрипки. Наши все дети из школы гимназии это Давид Акопян, значит, Лалаян Заруги,
Ховик Сардарян, потом Мисропян Диана и этот Арман Григорян. Эти все дети могли вместе с оркестром давать концерты. Անգնահատելի է կամերային նվագախմբի դերը Արցախում դասական երաժշտության զարգացման և տարածման գործում։ Այսօր կլասիկ երաժշտության համերգի հաճախելը կարծես թե բարձր ինտելեկտի նշաձող է դարձել, և համաշխարհային դասականներն այլևս Արցախցի հանդիսատեսի ականջին անծանոթ չեն։ Կամերային նվագախմբը հեղափոխական նշանակություն ունեցավ դասական երաժշտության զարգացման գործում Ղարաբաղում։ Ղարաբաղում այդ հիմքերը կա։ Ղարաբաղում շատ լավ էր երաժշտական դպրոցները, շատ լավ էին երաժշտական ուսումնարանը, բայց կար լուրջ մասնագետների պակաս։ Եվ կամերային նվագախմբի ստեղծումով շատ արագ փոփոխվեց իրավիճակը դասական երաժշտության զարգացման գործում։ Всегда такое мнение, будто камерная классическая музыка не для всех. Она как-то для избранных, для понимающих. Но я знаю одно, что музыканты, большие музыканты, великие музыканты, которые получают звание народного артиста, исполнителей. Это говорит о том, что они признаются народом. И потому я считаю, что роль оркестра наша, это вообще появление этого оркестра, это историческое значение для нас. Ուրախալի եւս մեկ փաստ, հանդիսականի շարքում վերջին տարիներին ավելացել է երիտասարդների քանակը։ Իդեպ սա արդյունք է նաև ճիշտ մշակված ռեպերտուարային քաղաքականության և հանդիսատեսի հետ շփվելու նրբանկատ վերաբերմունքի։ Սկզբնական շրջանում այն հիմնականում երաժշտությունն էր հնչեցում, որը ժողովրդի լայն մասաններին ավելի ծանոթ էր, և ժողովուրդը հաճույքով էր ներկայանում համերգին, բացի դրանից ավելի և բարդ կատարումներ էր լինում, և նաև արտաքուստ ավելի մատչելի կատարումներ էր լինում։ Ինքը այդ քաղաքականությամբ կարողացավ ժողովրդին բերել իր հետևից։ Իսկ այնուհետև քանի գնաց, արդեն սկսեց որոշակի բարդություն դնել, և որը ես գնահատում եմ։ Կամերայինի ելույթներն Արցախում ժամանակի հետ համերգ հաճախելու և ունկնդրելու քաղաքակիրթ մշակույթ են ձևավորել։ Նվագախումբը անցնող տարիների ընթացքում կարողացել է կրթել ու դաստիարակել հանդիսատեսին։ Դժվար էր արդյոք դաստիարակել նման ճաշակ, իհարկե դժվար էր։ Խոսքս նրանց մասին չէ, ովքեր երաժշտական կրթությունն են, այլ ընդհանրապես, եթե ընդհանուր առմամբ վերցնելու լինենք հանդիսատեսին։ Եվ արդեն քանի տարի ես չեմ հիշում գոնե մի համերգ, որ դահլիճը լեփլեցուն չլիներ և չմասնակցեր, եթե կարելի այսպես ասել, համերգին, որովհետև Գևորգ Մուրադյանը ինքը այնպես է ղեկավարում ոչ միայն նվագախումբը, այլև դահլիճը, որ բոլորը ըստ էության մասնակցում են համերգին։ Ես կուզենայի գծել նաև Գևորգ Մուրադյանի մեկ այլ առաքելությունը, դա Արցախի հանրային հեռուստատեսությամբ արդեն քանի տարի եթեր հրարձակող դասական ալիք հաղորդաշարն է, որը նույնպես անշուշտ շատ մեծ ճաշակ է դաստիարակում, և ես գիտեմ, տեղյակ եմ, որ այն ունի իր լսարանը։ Та публика, которая пришла уже на концерты, она, скажем, не была такой уж слишком профессиональной. Это говорит о том, что потом уже, когда начались концерты второй, третий, четвертый, я очень внимательно смотрела за этим, как постепенно вливается в нашу аудиторию не знающие, не понимающие, не имеющие отношения к классической музыке. Очевидно, настолько это было притягательно и настолько было понятно, что уже ни один концерт не проходил, скажем, без аншлага. Ունկնդրի հետ կոնտակտ ստեղծելու և նրաթերությունը նրբանկատորեն մատնացույց անելու կարողության շնորհիվ նվագախմբի դիրիժորը բարձրակարգ լսարան է ձևավորել։ Եվ այսօր բջայինի պատահական զանգ, անտեղի ծափեր կամ խոսակցություններ համերգի ժամանակ գրեթե բացառվում են։ Я ещё помню его, когда он, в общем-то, только начал у нас выступать со своим оркестром. Ну, вначале, правда, сидели с телефонами включенными и так далее, шум какой-то был иногда в зале, кто-то там что-то скажет, шепот. Он настолько тонкий знаток
всего музыкального тембра, что он оборачивается и дает понять, что... А теперь на сегодняшний день зритель бесподобный. С удовольствием его слушают, все каноны исполняют, и мы удовольствие получаем. Артисты хамар амина сурфа да гидек капа хандисатес хете иск гете димацател коллектив айт херортуцуне петке ишхи коллектив тевал парагаим навагахум ду ес ко мечков згумес дахлича дранից մեծ երջանկություն չկա. Անցնող տարիների ընթացքում մաեստրո Գևորգ Մուրադյանի հրավերով Ստեփանակերտում հյուրընկալվել են դասական երաժշտարվեստի հայտնի դեմքեր։ Իսկ Արցախում անցկացվող Տնջրե դասական երաժշտության միջազգային փառատոնի գալա համերգները առանց կամերայինի նվագակցության միանշանակ այնքան շքեղ և հարուստ չէին լինի։ Կամերայինի միջայլոց մշտապես համագործակցում է նաև տեղի մենակատարների, երգչախմբերի և երաժշտական այլ կոլեկտիվների հետ, այդպիսով երաժշտության շուրջ համախմբելով կարող ուժերը։ Մայստրո Մուրադյանի հետ շատ հետաքրքիր է աշխատել, լիքը բան սովորեցի իրանից ու գիտեմ, որ ամեն հանդիպումը, ամեն փորձը ինչ-որ բան է մեզ տալիս, ոչ միայն ինձ, համոզված եմ, որ ցանկացած ամեն երաժիշտին, և իհարկե ելույթը, եթե հաջող է լինում, այդ դեպքում հրճվանք է մեծ լինում։ Առավոտյան ժամը 9:30-ից սկիզբ է առնում կամերային նվագախմբի աշխատանքային օրը։ Փորձասենյակի մուտքի առաջ եղարվեստական ղեկավարն արդեն սպասում է երաժիշտներին, ինչպես միշտ, բարձր տրամադրությամբ և ժպիտով։ Որ գալիս էի, մարդիկ գտնվեցին Երևանում, որ ասացին, որ գնաս Ղարաբաղ, հողկապդ անպայման միշտ պետք է լինի, այսպես կքայլես։ Ասացի, մարդ, ես իմ էության պետ մարդը չեմ, ես այդպեսոր վագրին զվանդակի մեջ ես դնում, ես այդ խորհուրդներին չեմ հետևել, ես մնացել եմ իմ ոճի մեջ, առավոտյան հենց արևածագը լինում է, ես դուրս եմ գալիս անգամ փողոց հավաքողները, ասես ջերմությամբ իրանցով ասկսում իմ օրը, ես իրանցից բարևում եմ, այնտեղ մի տարեց մարդ կա խաչակ ընկված, օրդ բարի, ասում եմ փոխադարձ, լիցքավորվում եմ, դրական ինպուլսներ եմ ստանում, որը ամբողջ օրվա ինձ բավականացնում է։ Օրվա մեկնարկը տրված է, այստեղ բոլոր նանգիր գիտեն, խմբի ղեկավարը ճշտապահ է, գործի հանդեպ խստապահանջ, և միևնույն երաժշտական հատվածի վրա կաշխատի այնքան, մինչև կստանա կատարյալ արդյունք։ Աստված Գևորգ Մուրադյանին երկար կյանք տա և առողջություն, որպեսի նա երկար տարիներ շարունակ է ղեկավարել մեր կամերային նվագախումբը։ Փորձի ժամանակ մաեստրոն ողջեյությամբ ու զգացմունքներով երաժշտության մեջ է ընկղմում և ստեղծագործական էքստազը հասնում է իր գագաթնակետին։ Իմպուլսիվ անձնավորություն եմ, բուրըն մեջս, կարող բղավ եմ բան, բայց ինձ անից նեղացող չկա, չեն նեղանում, հինգ երոպե ասպես մորանում, թե ինչ եմ բղավել, արդեն որ սկսմես արվես թե չշպել, ժպիտ առաջ գալիս, թտվածությունը անցնում ես, մեզ ճանով, ամեն ինչով, դա հենց արդեն կենթանի շպման պահն է, հենց դա է ստեղծագործական կյանքի իմպուլսներից մեկ անկախտելի մասնիկից, եթե դա չեղավ, դու կարող ես ասես, հա, ես դիրիժոր եմ, չէ, ես այդքան դիրիժորներ շպել եմ, արդարեմ, բոլոր են իրանից արժեք ներկայացնող դիրիժորները, այդ ալիքները միշտ արծայծում են իրեն, այո, դու չէ ասես, ունկնդիրը պետք է քեզ, վերջին հաշվում ունկնդիրի համար ես, դեչու բեմ բարձրանում, ունկնդիրը քեզ պետք է սիրի լավ իմաստով, գնահատի։ Աշխատասիրություն, ենտուզիազմ, սեր և նվիրվածություն գործի հանդեպ, ահա այն սկզբունքները, որով Գևորգ Մուրադյանն է առաջնորդվում։ Մայստորի մասին ամենալավը կարող եմ ասել, որովհետև միասին մենք սովորում ենք 60-ական թվերին Երևանում։ Շատ աշխատասիր, որ իրան նշանակ էր, ես առաջի անգամ ես ուսումնարանը առաջ իրան տեսա, Սեմայի հետ, տնորենի հետ, ուրախացա, ասեցի, չէ, ես Գևորգն ուրեմն կոլեկտիվը լինելու է, եվ կայանա։ Բազա չկար, կամաս, ես 10 տարի մեջ շահագին գործ արեց։ Այն ինչ հանդիսատեսը պատրաստի վիճակում տեսնում է բեմի վրա, քրտնաջան ու երկարատև փորձերի արդյունք է։ Ամեն օր, այստեղ, ամեն օր
профессионал паха ка. Ев орецор, орецор, я згумем айт эволюциан. И харка айт заргацума, я стеснем нешмарвум, я карцумем унканирен. Да ханак масхарюцун чай, сори, тебе 90% арцацинерен казмум нергарвац, ев унканирен гое мель хамекнерец. Нешанакмем менк чишт укуцян вренк. Աշխատանքի հանդեպ այս վերաբերմունքը բնականաբար չի կարող չփոխանցվել նաև երաժիշտներին։ Դժվար է արդյոք աշխատել մաեստրոյի հետ։ Ոչ, եթե ունես նույն նվիրումն ու անընդհատ կատարելագործվելու ձգտումը։ Работать с маэстро Мурадяном это, конечно, очень ответственно. И когда работаешь с профессиональным человеком, чувствуешь себя, во-первых, тоже в каком-то смысле профессионалом, но всегда бывает есть чему учиться. И учиться и с каждым днем все больше и больше работать над собой, чтобы соответствовать его требованиям. Он очень требовательный человек, как к себе, так и к своим музыкантам. В этом коллективе невозможно не работать над собой. И, естественно, определенное то, что ты здесь вбираешь, потом можешь отдать и детям. Я в первую очередь для себя это вижу. Потому что давно работаю с детьми, и для меня это очень важно. Աշխատանք լեցուն է, բնույթը կրում է շատ միշտ աշխուժը, այսինքն չի լճանում, հա? Մեր մայստրն շատ աշխատասիր է, շատ պահանջկոտ է, բայց միևնույն ժամանակ է շատ նույնպես ընկերականա լավ է, հա, որ Եվ շատ գրագետ է։ Կամերային նվագախումբը իմ համար ոչ թե դա մի հատ, ասենք, ոչ թե գործ է, աշխատանք է, այլ կարելի ասել կիսլարոդ է։ Որովհետև ես դրանով ապրում եմ, ես բացի տնօրինությունից ես իրենց հետ որպես դաշնակար եմ աշխատում, այսինքն դա տալիս է այն, որ դու միշտ ֆորմայի մեջ ես լինում, երաժշտության մասին խոսում ես, մտածում ես, ապրում ես։ Առանց դրան ես չէի պատկերացնում կյանքը ոնց է։ Տաս տարիների ընթացքում բազմաթիվ համերգներ տոնական ու սովորական օրերին, հանրապետության համար նշանակալից իրադարձությունների արդիվ կամ պարզապես երաժշտասերներին հաճույք պատճառելու նպատակով։ Եվ բոլորն էլ լեփ-լեցուն դահլիճում բուրն ու հիացական օվացիաներով, որոնք ելույթի ավարտից հետո դեռ երկար չեն դադարում։ Այնպես որ սիրելի Կամերային և մաեստրո Գևորգ Մուրադյան, ընդունեք ձեր հավատարիմ հանդիսատեսի ջերմ շնորհավորանքները։ Я желаю, чтобы каждый член этого коллектива долго жил, знал искусство на самом высоком уровне и преподносил нашему зрителю. Շնորհավորում եմ պարոն մայեստրոյին, ցանկանում եմ նրան ստեղծագործական հաջողություններ, երկար տարիների կյանք և բեղմնավոր աշխատանք։ Ուզում եմ շնորհավորեմ Կամերային նվագախմբի բոլոր անդամներին, մայեստրո Գևորգ Մուրադյանի ու տնօրեն Սիմոն Սարգսյանի գլխավորությամբ ու մաղթում եմ նրանց հաջող տարիներ ու մեծ երանդ, ինչը լիզկերով բնականը հաղորդվում է նաև թե մեր հասարակությանը և թե բարեգործականին։ Մեծ-մեծ բեմեր, կանաչ ճանապար, եթե իհարկե մայստրո Մուրադյանը ցանկություն ունի ավելի ընդլայնվի այդ նվագախումբը և մեծ միգուցե մի օր սիմֆոնիկ նվագախումբ դառնա, իհարկե շատ ջերմ մաղթանքներ ունեմ իրանց։ Ցանկանում եմ երկար-երկար տարիների կյանք և նորանոր ստեղծագործական հաջողություններ և կցանկանայի իհարկե ինչքան հնարավոր է Կամերային նվագախումբին հնարավորություն ընձեռվի արտասահմանում ելույթ ունենալու համար։ Поздравляем маэстро с десятилетием оркестра и чтобы его бурный поток энергии оставался неиссякаемым. Անգնատելի է հայ բարեգործական ընդհանուր միության դերակատարությունը Կամերային նվագախմբի ստեղծման գործում, ինչպես որ անգնատելի է մայեստրո Գևորգ Մուրադյանի
ավանդը թե նվագախմբի ստեղծման ու կայացման, թե հանդիսատեսի գրագիտության բարձրացման և թե ընդհանրապես Արցախում նոր մշակույթի ձևավորման հարցում։ Իհարկե այսօր մենք բոլորս պարտանում ենք, որ ունենք կամերային պետական նվագախումբ, որ արդեն 10 տարի է հանդիսատեսը ու ընկնդիրը սրտի թրթիրով անհամբեր սպասում է նրա համերգներին, և ես կարծում եմ, որ այս 10 տարիները թերևս նվագախմբի համար կայացման տարիներ էին, և Արցախում դասական երաժշտ արվեստի զարգացման տարիներ էին, իսկ ահա հաջորդ տասնամյակները պետք է ուղված լինեն նաև Արցախը հենց կամերային նվագախմբի միջոցով նաև ըստ արժանվույնը աշխարհում ներկայացնելուն։ Կյանքի 7-րդ տասնամյակը թևակոխած մեր մաեստրոյի լավատեսությունն անհատվում է։ Հավատը մեծ, իսկ երազանքը միակն է և ընդհանուրը բոլորիս համար՝ ունենալ Արցախի պետական սիմֆոնիկ նվագախումբ։ Ես ասեցի, որ փառատոններ տեղի կունենան, ինչ խոսք սա կդառնա մի արվեստի օրյան, իսկ արվեստի օրյան չի կապտա, իր օպերային թատրոնը չունենա, իր սիմֆոնիկ նվագախումբը չունենա, իհարկե, պետք է լինի։ Աստված տա բոլորիս առողջություն, երկար կյանք, որ մեր այս, ինչ ասեմ, այդ հոգու մղումները կարողանան միշտ առաջ տանել։ Դե ինչ, թող հաջորդող տասնամյակը հենց այդ բարձունքի նվաճմամբ նշանավորվի։